չկա, բուսականություն չկա։ Եթե գոնե ամեն մեկը մի տասա ծար կանանա աճացնի ու բազմացնի, էկոլոգապես շատ մաքուր բնություն կունենանք։ Ոչ թե 10, այլ 5000 ծառ են Վայոց ձորի հողում ամրացրել։ Ջերմոցի կառավարիչ Կարո Ավետիսյանը գոհ է գործից։ Ծառատունք վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը անում է արդեն 2 տարի՝ Միացյալ Նահանգների անտարային ծառայության և Վիվասել MTS-ի հետ գործակցելով։ Դրանք վայրի նշանիներ են, վայրի տանձ, փշատենի, որոնք որ բնական այստեղ կան, բայց ժամանակի ընթացքում կամ կտրվել են, կամ գերարածեցման պատճառով այլևս չկան։ Անտառը ճաղատացել է ու էլ չի գրավում ոչ տեղացիներին, ոչ տուրիստներին։ Կողքի գյուղերից էլ են ծառատունքի գալիս, հույսով, որ կանաչը կավելանա ու տուրիստները ավելի հաճախ կգան Հայաստանի հանքային ջրի կենտրոն Վայոց ձոր։ Մարզպետն էլ է գործի գլխին կանգնած։ Մարզպետարանի աջակցությունը ֆինանսական չի եղել, եղելա բարական աջակցություն։ Պատրաստ են, ասում է մարզպետը, հետո խնամել աճող ծառերը, ջրել։ Իհարկե այս ծառերը սովորական չեն, ջրի կարիք շատ չեն ունենա։ Լաբորատորիայում սերմը այնպես են մշակել, որ աշնան ու գարնան անձրևները լրիվ կհերիքեն։ Աճեցված է հատուկ հիդրոգելով, դա մշակված եղանակ է, աշխարհում հայտնի, որը կիրառում ենք այստեղ։ Սրանք պտղատու ծառեր են, օրինակ տանձը արջերին կգրավի։ Այս կողմերում ժամանակին կարմիր գրքի շատ կենդանիներ ու բույսեր են եղել։ Այս ծառատունքի բոլոր մասնակիցները մի ցանկություն ունեն՝ Վայոց ձորի անտառներին վերադարձնել երբեմնի փայլը։ Ինձ թվում է բարի գործ եմ անում, չգիտեմ։